Ոչ, ազգային ժողովի խմբակցություններից մեկի առաջնորդի արած անհեռատես հայտարարությունը, որը ի՞նչ կապ ունի, ի՞նչ կապ ունի, ի՞նչ կապ ունի։ Դա նշանակում է ազգային ժողովի շենքից դուրս ամեն ինչ կարելի է ասել մեզ։ Հա, պարոն Կիրակոսյան, դա ինչքանով է տրամաբանական։ Ես կարծում եմ ոչ։ Ես էլ հեռատեսական հարցով հակադարձում էի ձեզ։ Ես կարծում եմ այո։ Թերևս մեր կողմից ոչ մի վիրավորական, կներեք, ես ավել բառ չեմ ավելացրել ինձ, իմ կողմից ընդամենը հակադարձել եմ։ Նույն արտահայտությամբ ինչը որ արվել էր իմ մեր մեղադրում է Գեորգ Մամիշության մեջ։ Ես էլ քաղաքականապես հակադարձում եմ, թե հələ մի հատ եկեք հասկանանք ով է Գեորգ Մամիշը։ Գեորգ Մամիշը, եթե չեմ սխալվում, թույլ տվեք շարունակեմ, հա։ Գեորգ Մամիշ նշանակում է չտես, չէ, ագահ։ Ես էլ առաջարկեցի, ասեք, եկեք մի հատ հասկանանք ով է Գեորգ Մամիշը կամ որն է Գեորգ Մամիշությունը։ Պետք է ազգային ժողովի ամբիոնից Ես քաղաքական գործիչ եմ եւ այո, իմ հասցեին հնչեցրած հայտարարություններին թույլ տվեք խոսամ։ Թույլ կտաք խոսամ։ Իսկ Նիկոլ Փաշինյանի ասած այդ էթիկան ինչ որ կանոնագիր Ինչ էթիկա։ ստեղծում, որպեսզի նման արտահայտություններ Այսինքն, բայց այդ էթիկան չի վերաբերվում իրենց առաջնորդին։ Ես նորից եմ հայտությամբ ընդամենը հակադարձել եմ առանց իմ կողմից որևիցե այլ բառ ավելացնելու։ Ընդհակառակը պակասացրել եմ։ Իսկ դուք չեք կարծում։ Ոչ։ Ձեր նախաձեռնությունները Ազգային ժողովի նախագահի հորդորին դուք չեք հետևում, չեք կարծում։ Այսինքն? Բարեվարքության կանոնները, բարեկրթության կանոնները սահմանված Ի դեպ, մի ողջ իշխանության հասցեին, ընդ որում լեգիտիմ իշխանության հասցեին հնչեցրած այդ արտահայտությունը վիրավորանք էր նաև մեր ժողովրդին, որովհետև լեգիտիմ ընտրությունների արդյունքում այս իշխանությունը ձևավորվել, կվերջացնեմ նոր, եւ այդ ժողովրդի ընտրության արդյունքը այդ կերպ անարգելը, կներեք, չգիտեմ դրան արդեն ինչ անվանում տալ։ Ես այդ արտահայտությունը չեմ լսել, ծանոթ չեմ, հուսով եմ ձեր հետ վերջացնելուց հետո կծանոթանամ ու կփորձեմ հասկանամ ում մասին էր կամ ինչի մասին էր։ Պարոն Կիրակոսյան, կծանոթանամ, մնացածի մասին հետագան կմտածենք։ Միանշանակ այո։ Միանշանակ այո, բայց դա չի նշանակում, որ ընդդիմադիր գործիչները, առաջնորդները իրենց պետք է թույլ տան ամեն տեսակի հայտարարություն ու արտահայտություն անեն մեր մասին։ Դե կներեք։ Նիստերի դահլիճից դուրս ձեզ ամեն բան կարող եմ ասել, պարոն Վարդևանյան, ինձ թվում է չէ։ Նիստերի դահլիճից դուրս ի դեպ հենց գնանք հանդիպենք։ Շնորհակալ եմ։ Վերջացրինք։ Ես եմ շնորհակալ։ Ում հետ։ Ես քաղաքական գործիչ եմ։ Գիտեք, եկեք մի բան հասկանանք։ Ես քաղաքական գործիչ եմ ու փողոցային լեզվով հարցեր լուծելուն կողմնակից չեմ։ Եթե բանը գնում է դրան, կներեք, դրա համար այլ ֆորմատ էր պետք ու ես չէի դառնա քաղաքական գործիչ։ Քաղաքական ծառայությունից եք պաշտպանվում։ Ծառայությամբ եք պաշտպանվում։ Եվս ժողովրդի մանդատը ստացած պատգամավոր եմ ես։